Բարք Աստուծո սիրելիներս, Տերը օրհնի ձեզ, օրհնված եղեք, առատ օրհնություններ Աստծո բոլորիդ վրա լինի. Ես էլ ողջունում եմ ձեզ, մի շաբաթ չեմ տեսել, կարոտել եմ, շատ լավը, որ ստեղ եք, նստեք Տիրոջ ներկայության մեջ. Նոր կանգնած մտածում եմ, ասում եմ, բա այն մարդիկ, որ շաբաթներով եկեղեցի չեն գալի, հեչ իրանց մեջ մի անհանգստություն չի լինում, հեչ իրանք չեն մտածում, բայց մի բան ոնց որ պակաս լինի. Ես օրինակ մի կիրակի, որ չեմ լինում եկեղեցում, ասես մի բան ոնց որ մեջս պակաս լինի. Սովորությունները կա, որ լավն են, ու մենք պետք է այդ սովորությունները պահենք, չէ՞, աշակերտներն էլ ասում են, սովորության համաձայն ուր էին գնում, տաճար էին գնում, աղոտքի էին գնում, իրար հետ շփվելու էին գնում, ու փառք Աստծուն քեզ համար, որ դու այսօր իրականում եկել ես, եկել ես Տիրոջ տուն, եկել ես Տիրոջ առաջ, եկել ես քո քույրերի եղբայրներին հանդիպելու, շփվելու, բայց ամենակարևորը Աստվածը, ամենակարևորը Աստծո խոսքն է, ամենը ինչ որ Աստված ունի այսօր մեզ հետ կիսվելու, դա է կարևորը, որ ես եկել եմ Աստծուց լսելու, Աստծուն հանդիպելու, ամեն, Փառք Աստծուն, ինչ է եկեղեցին սիրելիներս, եկեղեցին, գիտեք, եկեղեցին զվարճանքի տեղը չի, չէ, ժամանցի վայրը չի եկեղեցին, եկեղեցին ինչ որ նոր ծանոթություններ ստեղծելու տեղը չի, թեև այդ ամեն ինչը, հասկանում ես, մեր կյանքում կատարվում, նոր ծանոթություններ ենք ստեղծում, նոր մարդկանց ենք հանդիպում, հաճելի ժամանակ ենք ունենում, չէ, լավ ժամանակ ենք անցկացնում, համաձայն եք, օրհնված ես մեր փառաբանությունով երկրպակ, օրհնված ես այն մտնոլոտով, տրամադրությամբ, որ Աստված լցնում է, ամեն, էլ ինչ ասեմ, եկեղեցին, գիտես, այն տեղը չի, որ ուղղակի գաս մի բան տանելու, տեսնես, ով այս աշխարհը այսօր տեսնում է, որտեղից ինչ կարելի է ապոկել, առաջինը եկեղեցին այն տեղն է, որտեղ որ մենք գալիս ենք մեր ականջը բացելու Աստծո համար, ամեն, այդ հնարավորությունն է, որտեղ որ մենք գալիս ենք ու ականջ ենք տալիս Տիրոջը, որպեսի լսենք, իսկ ինչ ունի Աստված ինձ ասելու։ Գիտեք, մեր աղոթքները անսպառ են, անվերջ են, եթե մենք սկսենք աղոթենք Աստծուն, խնդրենք, ես ուզենք, այս հարցի համար դիմենք, այն հարցի համար դինենք, վատ չի, բայց միայն դրանով, որ սահմանափակվենք, դա լավ չի, որովհետև մենք պետք է իմանանք, բայց ինչ է ուզում ասի Աստված, իսկ ինչ ունի Աստված ինձ քեզ ասելու, որտև չէ, որ հենց այդ մի խոսքի միջոցով կարող է մեր կյանքի մեջ շատ մեծ փոփոխություններ լինեն, այդ մի խոսքը կարող է ինձ ու քեզ փոխել, այդ մի խոսքը կարող է մեզ շուր տալ ամբողջությամբ, ամեն, ես ուզում էի այդ տեղը գտնեի, չկարողացա գտնեի Աստվածաշնչում, բայց ասեմ իմ բարերով, ասում եմ, որ Տիրոջ տուն կգնաս, ավելի շատ զգուշություն արա քեզ, ոչ թե որ շատ խոսաս, այլ լսես, ամեն, որտև երբ որ լսես, շատ բան կարող է փոխվել, Աստծո խոսքն էլ ասում, որ մեր մեջ հավատքը գալիս է լսելուց, ամեն, երբ որ մենք լսում ենք խոսք, երբ որ Աստծո խոսքն ենք լսում, Աստծո ուղերձն ենք լսում, մեր մեջ փոփոխություն է գալիս, հավատք է գալիս, իսկ հրաշքները ու ամեն Աստծո գործերը հավատքի միջոցով, լսելու միջոցով գալիս է մեր կյանքի մեջ, ամեն, Փառք Աստծուն, ես խոստացել էի, որ կխոսամ, չէ, լսելու մասին, լսողության մասին, այսօր մի քիչ միգուցե տարօրինակ քեզ համար թվա, անվանել եմ ես ուղերձս այսպես, լսողությունդ լավ է, եկեք հարց տանք այսօր մեզ, իսկ լսողությունդ լավ է, ես ինձ, լսողությունս լավ է, գիտեք, շատ կարևորը, ու գիտեք, նուրբ, ինքը շատ նուրբ բան այդ լսողությունը, իմաստուն մարդիկ բռնել գիտեն ու օրհնվել գիտեն, գիտես, բայց ոչ իմաստունները, որ այդքան լսելու բանի տեղ չեն դնում, մենակ խոսելու վրա է իրան շեշտը, մենակ ասեն, պատմեն, ցույց տան, էլի պատմեն, ասեն, թե ինչքան բան իրան գիտեն, ինչ լավ է, շատ լավ իմանալը, ժողովող ասում է, լսելու ժամանակ կա, խոսելու ժամանակ էլ կա, ամեն,
Մի ուրիշ խոսքում ասում է լսի, դանդաղ եղի խոսալուց, արագ լսելուց. Ինչի մասին այս խոսքը? Մի ուրիշ խոսք, ու բոլոր խոսքերը Աստվածաշնչից են, որպեսզի այդ տեղերը, օրինակ, 20 առակած, 20 12, ասում է լսող ականջը եւ տեսնող աչքը Տերն է ստեղծել. Կհիշեք մի քանի ծառայություն առաջ Վասիլ եղբայրը խոսում էր տեսնելու մասին, Արմեն եղբայրը անցած ծառայությանը խոսում էր այն, ինչ որ լսում ես, տեսնում ես, ինքը սերմի պես է, եթե ընկավ քո սրտի մեջ, դու կհղիանաս եւ կծնես։ Ամեն։ Ուրեմն խնդրում եմ, լսիր, որ տեսնես, որպեսզի կարողանաս ընդունես քո մեջ, հղիանաս ու ծնես, այն ամենը, ինչ որ Աստված է ասում։ Եվ ասում է, լսող ականջը, տեսնող աչքը Տերն է ստեղծել։ Ու ինչքան հետաքրքիր է, ամենապարզ բանը, եթե Աստված ինձ ականջ է տվել, ուրեմն այս ականջները պետք է լսեն։ Ու գիտես, ինչ պետք է լսեն։ Դե ականջը էլ, ինչ ասես կարող լսի։ Չէ՞։ Իհարկե, բայց լսեք, ինքը լսողական օրգան է։ Իհարկե մենք ունենք հոգու ականջներ, հոգևոր ականջներ, ամեն, բայց միևնույնը, մենք ունենք զանազանելու կարողություն, հոգևոր մարդը, ասում է հոգու բաները զանազանել գիտի։ Մեր մեջ կա Աստծո հոգի ու ամեն լսածը չէ, որ գիտես մեզ պիտանի է կամ օգտակար է, մենք պետք է լսենք այն, ինչ որ մեզ պիտանի է, օգտակար է, մենք պետք է առաջին Աստված, որ մեզ ականջ է տվել, մենք ում պետք է լսենք, ով որ առաջինը խոսած։ Հեռուստացույցը առավոտ շուտ, Facebook-ը առավոտ շուտ, չգիտեմ, հարևանիս պատի հետևի էս ինչը, էն ինչը, լսեմ տենամ ով ինչ խոսած, լսեմ, համար մեկ, ամենապարզ բանը, էս ականջները պետք է Աստծուն լսեն, որտեվ ինքն է ստեղծել, պատկերացնում ես, եթե Աստված չուզենար, որ մենք իրան լսենք, մեզ ականջ չեր էլ ստեղծի, միայն շոշափելիք կամ ես ինչ հայտնություն տվեցիր Հովիվ ջան։ Հա, ականջները պետք է Աստծուն լսեն, որտեղ ինքն է ստեղծել, ասում է։ Ու մեր օրնությունը մեր լսելուց է Աստծուն։ Ինչքան մենք Աստծուն շատ լսենք, այդքան մենք օրնված կլինենք, մեր կյանքը հաջողակ կլինի։ Ուզում էի վերնագրերը նայեի, գրեի, ուզում ես օրնված լինես, այն օրնություն, որ գրում ես, մանավանդ որ առաջարկում ես, չէ, ասես շատ են մտնում նայում, լսում, ուզում են օրնություն ստանան։ Բայց եկեք այսօր մենք հասկանանք իրականում լսողությունը լավ է, արդյոք ես լսողություն ունեմ։ Իհարկե ֆիզիկական լսողություն բոլորս ունենք, մեկը լավ, մեկը վատ, կապ չունի, բայց միևնույնն է, մենք լսում ենք, իսկ ինչ է կատարվում մեր լսելուց հետո։ Եկեք, որպեսզի առաջ գնանք ու կարողանամ ես ժամանակի մեջ տեղավորվեմ, արագ-արագ մի քանի տեղ կարդամ։ Առաջի Թեսաղոնիկեցիների, խնդրում եմ ուշադիր, քեզ ասա, ես այսօր լսելու եմ ու ընդունեմ այն, ինչ որ Աստծո խոսքն է ասում։ Առաջի Թեսաղոնիկեցիների 5-րդ գլխում 12-րդ խոսքից Պողոս Առաքյալն է գրում։ Մի ուրիշ թարգմանության մեջ գրվում է աղաչում եմ, ահա, այստեղ որ գցում են գրված է աղաչում եմ։ Աղաչում եմ ձեզ եղբայրներ, որ հարգեք նրանց, ովքեր աշխատում են ձեր մեջ։ Ստեղ գրած է ճանաչեք, եկեք այս թարգմանությունով կարդամ, լավ։ Աղաչում եմ ձեզ եղբայրներ, քույրերին էլ է վերաբերվում, որ ճանաչեք ձեր միջում աշխատողներին և ձեր վերակացուներին Տերով և ձեր խրատողներին էլ։ Ինչ է ասում Պողոս Առաքյալը, Աստված ինչ է գրում Առաքյալի միջոցով, ասում է, ես ուզում եմ, որ դուք ճանաչեք այն մարդկանց, ովքեր որ ձեր մեջ աշխատում են, ձեր վերակացուներին տիրոջով և խրատողներին, տիրոջով, եկեղեցում դրված են վերակացուներ, առաջնորդներ, խրատողներ, չէ, ծառայողներ, աշխատողներ, մի ուրիշ բարերով Աստված նայեք, շեշտում է տարբեր կողմից էս մարդկանց, ասում է, լսեք, ճանաչեք, ինչ է նշանակում ճանաչեք, հա ես գիտեմ, սա մեր Հովիվն է, սա իմ ավակն է, հասակը այսքան է, տարիքը այսքան է, ընտանիքը այսքան է, հա, սա է ուզում ասի, իր կենսագրությունը իմացեք, իր վրա դոսիե իմացեք, որ հետո իմացեք ինքը ծնված օրվանից մինչև, չգիտեմ, այս տարիքը որտեղ է եղել, ինչ կրթություն ունի, լավ, իմացի, եթե
պատմել է քեզ, եթե գիտես հետաքրքրում է, բայց այս ճանաչողության մասին չի խոսում, ասում է հասկացի ինչի համար են նրանք եկեղեցում, ճանաչի նպատակը նրանց եկեղեցում աշխատելու, ճանաչի ինչի համար են վերակացումները քո առջևից, քո առաջնորդները, ինչի համար է Տերը դրել եկեղեցում, ով է այսօր ճանաչում սիրելիս, ես չեմ ուզում արձագանքես, բայց եկեք այսօր մենք հարց տանք, ճանաչում ես քո վերակացուներին, ճանաչում ես քո հովվին, ճանաչում ես քո ավակին, քեզ խրատողին, թե մենակ քեզ խուդուտ տվողին, ուրախացնողին, լավ նվերներ անողին, ով է քեզ հաճելի, ինչն է քեզ կարևոր, աղաչում եմ ասում Պողոսը, որ դու նրանք ճանաչեք, ովքեր որ աշխատում են ձեր մեջ, առաջին, այո, եկեղեցում, ու եթե դու եկեղեցու անդամ ես, եթե դու տնկված ծառ ես Աստծո տան մեջ, հասկանում ես կան աշխատողներ, ում որ Աստված դրել է, տերեր չէ, թագավորներ չէ, ծառաներ, աշխատում են, գործ են անում, քախան են անում, փորում են քո պարտեզը, քո կյանքն այդ պարտեզը, ջրում են, պարարտացնում են, չէ, էլ ինչ են անում, այսի դուրս եկավ, քո համար աղոթում են, քո համար ծոմ են պահում, խոսք են ստանում քեզ համար, որ փոխանցեն, չէ, սիրտ են դնում, այս մեկը լավ է, բայց հետո գիտես ինչ են անում, խրատում են քեզ, խրատում են, երբ որ մենք փոխում ենք մեր ճանապարհները, խրատում են, ուղում են ու ճիշտ ճանապարհի վրա են կանգնացնում, որ կարծես առաջի հայացքից այդքան էլ դուրդ կարող է չգա։ Ասեն, լսի, հերիքա էլի, մեծ մարդ ես, ինչքան քեզ կարելի է ասել, ինչքան քեզ կարելի է շալակած տանել, մի օր գոնե, միգուցե դու սկսես արդեն ծունկի գալ աղոտել, միգուցե դու արդեն մի օր ծոն վերցնես, միգուցե ժամանակն արդեն դու սկսես քայլել, ոչ թե մի ժամանակն միգուցե գրկիցս իջնես, միգուցե սկսես Աստվածաշունչ կարդալ, չգիտեմ, ամեն մեկի մոտ տարբեր տարիքա, հա, միգուցե մեկին ավելի խիստ, խրատել, հանդիմանել, պատժել, ես չգիտեմ, բայց մեկը խրատողը մնում է խրատող, ու Աստծո խոսքն ասում է, նա քո համար է աշխատում, ես այդ մարդկանց վերակացուներին, խրատողներին, առաջնորդներին մի ուրիշ տեղ էլ կկարդամ, դրել եմ, որ ձեր օգտին լինի, ունես նման մարդիկ, ճանաչում ես դու իրանց, ու մի բան ասեմ, նայեք, գրածած ձեր մեջ աշխատողներին, ես ասեմ, իմ ու քո մեջ փոփոխությունը Աստված այդ մարդկանց միջոցով է բերում, Հովիվ ջան, ես իմ Աստված, իմ հավատքը, լավ է, ես լավ էլ Աստծուց լսում եմ, ես լավ էլ Աստծո խոսքը գիտեմ, կարդում եմ, ես ինձ լավ էլ խրատում եմ, ես մի տեղ կկարդամ այդ նման արտահայտություն անող մարդկանց, որ զգուշանակ, որտև Պողոս Առաքյալը նաև այդ զգուշացումը ունի, թե վերջի ժամանակներում ինչպիսին կարող են լինել, այն մարդկանց կյանքի մեջ, ովքեր որ չունեն իրանց առաջնորդներ, չէ, ֆիզիկապես ունեն, բայց ականջ չունեն, լսողություն չունեն իրանց տալու համար, ամեն, ու հիմա, նրանք ասում է, ձեր վերակացուներն են, ձեր առաջից գնացողներ են, քո ճանապարհը հեշտացնողներն են, մի քայլ քեզանից առաջ են, ու գիտես, եթե դու գնաս իրանից խորհուրդ հարցնես, ես մենք երեք աղոտքից առաջան ես խոսում էի իմաստուն մարդու մասին, ով որ խորհուրդ լսել գիտի, ով որ իրան շրջապատում է խորհրդականներով, ու խորհրդականները, ուղղակի հասկանում ես, իրան սուրճ, թեյ, ինչ-որ քաղցրավենիկ բերողները չեն, իրան ճիշտ խոսքեր ասողն են, ճիշտ խորհուրդներ տվողն են, անկախ նրանից դա դրան դուր կգա, թե դու իսկ ով որ կընդունի, նա կկոչվի իմաստուն, իսկ ընդունելը միայն լսելը չի, սիրելիներս, համաձայն եք, գլխով անելը չի, լսել, ընդունել ու կատարել, այ պտուղը հետո կլինի, հաջորդ տեղը եկեք կարդանք, հետո էլի զրուցենք այս թեմայի շուրջ, Եբրայեցիների 13:17 գրված է այսպես, ականջ դրեք ձեր առաջնորդներին, ականջ դրեք, և հնազանդվեք, ինչ լավա չէ, լսեք ու հնազանդվեք, որ նրանք հսկում են ձեր հոգիների համար,
պատկերացնում ես ինչքան լավ է, մեկը կա, ով որ քո համար հսկում է, ով որ քո համար պաշտպան է, ով որ քո համար դրված է, ով որ ես խոսում եմ ճիշտ առաջնորդների մասին, աստվածային կարգու կանոնի, աստծո ուզածի մասին, ու այո, ես էլ սկսած ինձանից ու բոլոր առաջնորդների, դու էլ կդառնաս վաղ առաջնորդ, ինչ որ մեկի կյանքի համար, մի մոռացի տարվա այն սկզբի իմ խոսքը, գտի մեկին ու եղի հովիվ իրա համար, այո, մենք պետք է ուղիղ լինենք, ճիշտ լինենք, լավ առաջնորդներ լինենք, հսկողներ լինենք, ոչ թե մեր շահը փնտրողներ, ոչ թե մարդկանց տանջողներ, այն որ ասում են կոկորդը արդեն խեղտողներ, ոչ, մենք պետք է լինենք իրականում իրանց հոգիների համար հաշվետու Աստծո առաջ, որտեվ ուզես չուզես մի օր կանգնելու ենք Աստծո գահի առաջ ու Աստված մեզանից հաշիվ է պահանջելու, ինչ արեցիր, այն ամենի հետ, որ տվել էի քեզ, այն բոլոր տաղանդների, այն օծության, այն պատասխանատվության հետ, որ ես վստահել էի քեզ, տնտեսին ասելու է հաշիվ տուր։ Ու պատմեմ այդ առակը, ուղակի առակ, ասում ու եթե գա տերը տենա, որ տնտեսը ինչ արել, ծեծելա, չի կերակրել ժամանակին, չի արել են ամենը, նրա տեղը շատ վատ տեղում կլինի։ Բայց ասում է, եթե գա ծառային տեսնի, արած, տված, կերակրած, կասի, ապրես բարի հավատարիմ ծառը, մտի քո տիրոջ խաղաղության, ուրախության, ներկայության մեջ։ Ու սա հենց էս մասն, ասում է, լսեք, նրանք հսկում են ձեր հոգիների համար։ Նրանցից ես պահանջելու եմ ամեն մեկիդ, եթե հանկարծ վատ ծառա են, հանկարծ եթե ինչ-որ քո հետ մի բան պատահի, ու նրանք քեզ զգուշացրած չլինեն, եթե նրանք քեզ տեր կանգնած չլինեն, ճշմարտություն ասած չլինեն, այո, ծառայողներ, սիրելի ավակներ, մեր վրա մեջ պատասխանատվությունը, ժամանակին, մի տեղ ասում ժամանակից դուրս կհասնենք այդ տեղը, վրա հասիր, խրատիր, հանդիմանիր, հորդորիր, բարձրացրա, ու այսօր մեր պարտականությունն է ճշմարտությունը խոսալը, մեր պարտականությունն է այո մեր կյանքով էլ օրինակ լինել, բայց առաջնորդել անգամ այն մի գառնուկին, որ Տերը վստահել է մեզ, ամեն, հիմա դառնանք գառնուկին, սիրելի գառնուկներ, ասումա, լսեք այդ մարդկանց, ականջ դրեք, նրանք ուղղակի հասկանում ես դրած չեն, որ խոսան, նրանք դրված են ճիշտ բաներ խոսալու համար, օրինակ ինձ եղել է քանի անգամներ մոտեցել են, ասել են, Հովիվ ջան, շատ շնորհակալ ենք քեզանից, Աստված օրհնի, ասում եմ, ի՞նչ է եղել, ի՞նչ է պատահել, բայց ես ի՞նչ զորավոր, ասում եմ, խոսք տվեցիր, ասում եմ, ինչի մասին, ասում եմ, գիտեք, աղոթել էի, չգիտեմ, սենց հարց ունեի, սենց իրավիճակի մեջ էի, ու աղոթել էի ու խնդրել էի, Տեր ջան, կխնդրեմ Հովի բերանով հաստատի կամ մի հատ խոսք տուր, ու ասում եմ, գիտեմ, որ դու այդ բանից անտեղյակ էիր, բայց ասում եմ, նենց դիպուկ այդ խոսքը ասեցիր, իհարկե ես չգիտեմ, ոչ մեկն էլ չգիտի, կամ եթե Աստված տա այդ գիտության խոսքը, կարելի է հրճակել ինչ-որ մեկի համար, բան չունեմ ասելու, Աստծո պարգևները գործում են, բայց ասում եմ, գիտես, այս խոսքը իմ համար էր, ես վերցրեցի այս խոսքը, ինձ օգնեց առաջ գնացի, ինչ ուժեղ է, չէ, բա մյուս անգամները, բա մյուս անգամները, երբ որ ոչ աղոթել ես, ոչ սեց խոսք ես ուզե Հովի բերանից, կամ առաջնորդի կապ չունի, ուրեմն ինչ այդ բերանը զուր ա խոսացի այդքան ժամանակ, ուրեմն այդքան խոսացածը քեզ համար զրո, քեզ հետաքրքիր ա մենակ ինչ որ քեզ այդ պահին անհրաժեշտ, հա, լրջություն ա, չէ, կարևորություն ա, իսկ դու չես մտածում, որ Աստված ուզում է քեզ հիմա ինչ-որ մի բան ասի, բայց ես պատրաստ չեմ, այնց է սրա մեջ է լսողությունը, ոչ թե այն ինչ-որ դու ես ուզում, որ քեզ Աստված ասի, այլ ինչ-որ ինքն է ուզում, որ դու լսես հիմա, պատրաստ ես լսելու, լսող ականջ է պետք մեզ սիրելներ, դրա համար ասում, ականջ դրեք, մենք պատկերացնում ենք, որ Աստված, գիտես, գալիս է ու քո ականջը ծախույ է առնում, երբեմն մենք մարդիկ, հասկանալով, որ դու գիտես, ես տվյալ խոսքը, տվյալ անձի համար, այնքան կարևոր է,
Ինքան անհրաժեշտ, մի անգամ ես ասում, երկու անգամ, երեք անգամ, նա մանավանդ, որ շատ ես հարգում, կապված ես, ուզում ես իր կյանքի մեջ օգուտ բերես. Կա, չէ? Բոլորս էլ անում ենք, անունը կոչվում է ինչ? Սրտացավություն. Ու գիտես, ինչ որ տեղել է սահմանը անցնում է արդեն, այնքան որ դու հասկանում ես, որ հենց այս խոսքն է, չես ուզի, որ նա այդ խոսքից անցնի, կամ այդ սահմանագծից անցնի. Արդեն գիտեք, երբ որ ավելի շատ ենք մենք մեր չափը անցնում, արդեն սա բռնություն է դառնում մարդու վրա. Կամա թե հակամա մենք արդեն մտնում ենք մի սխալ ոլորտ, որ ուզում ենք իրան բռնանանք. Բայց միևնույնն է, մտածում ես, որ ախր ճիշտն է, արա, բայց չէ, ես որոշել եմ նման սահմաններ չանցնեմ. Ես ոչ թե չեմ սիրում, որտև գիտես, այդ մարդուն դու վանելու ես, վաղը քեզանից էլ է փախնելու, եթե ինքը այդ ականջը չունի լսելու, եթե ինքը այսօր ականջ չի բացել քեզ լսելու, ու դու մեկը, երկուսը, լավ, երեքն ես ասել, միգուցե թողես, միգուցե թողես, ինքը հետո հասկանա, իմ կյանքում եղել է, դրա համար են, որ ասում եմ, գիտեմ ինչի մասին եմ խոսում. Երբ որ եկա մի անգամ ասեցի, Հովիվ ջան, այս բանը, որ ես արեցի, այս որոշումը, որ ես կայացրեցի, դու գիտեիր, չէ՞, որ ես սխալ եմ անում։ Ասեց, հա։ Ասում եմ, բախի չխեղտեցիր, ինձ ասեիր, չանեմ։ Նու։ Ինչի՞ չստիպեցիր, որ ես չանեի դա։ Ասեց, որովհետև դու չէիր լսում։ Ինչ էլ որ անեիր, իմ խաթրը էիր անելու, բայց ոչ հավատքից, ոչ թե Աստծո եկած խոսքի պես։ Ինչքան այսօր Աստծո եկած սենց խոսքեր կարող են ուղղակի գալ, շաղ գալ, ու օգուտ չբերել։ Իհարկե Աստծո խոսքը անօգուտ չի լինի, բայց եթե լսող չկա, օգուտ չի տա։ Եթե լսող չենք մենք այսօր, ամեն։ Ես մի հարցով մի օր աղոթք էի անում, աղոթում էի, ծոմ էի անգամ վերցրել, Աստված ասեց, գնա Հովիտ, ասա թող ինքը աղոթի այս հարցի շուրջ։ Բայց ոնց, միթե ես չեմ կարա լսեմ, միթե ես կան ժամանակ ես լսել եմ, դու ասել ես, ինչ ես հիմա չեմ կարա լսեմ, Աստված ասեց, գնա ու Հովիտ, ասա թող աղոթի, պարզ լսեցի սրտիս մեջ, ու գնացի, ապաշխարեցի, ասեցի, Հովիվ ջան, սենց հարց կա, խնդրում եմ, մի հատ աղոթենք ես հարցի շուրջ, ես գիտեմ, որ Աստված քո շուրթերով պատասխան է տալու, ամեն, դատարկ չի ժողովուրդ, հետո, որպեսի հաշիվ տան, ու նայեք, ու այդ հաշիվը ուրախությունով տան, որ ուրախությունով անեն այն, ինչի համար, որ ես իրանց դրել եմ, այն ինչ, որ իրանք անում են, ով ուզում ուրախ լինի, ով ուզում ուրախություն ունենա, ամեն, բոլորս ենք ուզում, մեր արած գործից, մեր աշխատանքից, մեր ծառայությունից, այսինքն պտուղ ունենանք, իսկ երբ է ուրախությունը, երբ որ դու արել ես մի բան, ու այդ այգին բերք ա տվել, այդ հողը պտուղ ա տվել, այդ ծառը ծաղկել ա, բերքատու ա, ինչ որ մեկի կյանքի մեջ իրականում փոփոխություն ա եկել, ու մենք չենք մեծարում մեզ, որ գիտես, բա ես որ չլինեի, քարերը կխոսան, ասեց Հիսուսը, եթե ասող չլինի, եթե բերան չլինի անգամ, որ ինձ պետք ա ծառայի, բայց ականջ կա լսելու, նայեք, անգամ եթե բերան չլինի, բայց ականջ կա, քարերին ես կխոսացնեմ, որպեսզի այդ մարդու կյանքի մեջ փոփոխություն բերեմ, բայց ասում եմ, բայց չլինի, որ հառաչեն էլի իրանք, որ հառաչեն, ասում եմ, այդ արդեն ձեզ օգուտ չի լսողներիդ, այսինքն չլսողներիդ, կա նման երևույթ, եթե հառաչեն ձեր ծառայողները, ձեր առաջնորդերը, հառաչեն, այսինքն Տեր, գիտես որնա, Պողոս ասում է, ես նորից ծննդկանի պես ցավ եմ քաշում գաղատացիներին, սովորացրել էր, դրել էր ամեն ինչ, Աստծո հրաշքները, զորությունները գործվում էին իրանց կյանքի մեջ, մեկը եկավ մի ուսմունք, չգիտեմ, մի մոլորություն, որտեղ ականջները սկսեցին փակել Պողոսի համար, մի հատ ուրիշ բերան գտան, որ ուրիշ էր, ու սկսեցին հավատալ այս ուսմանքին, ասում է, լսեք,
Ես նորից ծննդկանի պես ցավ եմ քաշում։ Հառաչում եմ։ Նեղվում եմ, սիրտս ճմլված է ձեր համար, ձեր համար է ցավում։ Այդ չի ասում, գիտես։ Դե ինչ ուզում եք եղեք։ Վայ նրան, ով որ նման պահված կունենա։ Վայ նրան, ով որ կասի, «Դա ինքն էլ իր որոշումն էլ ինչ ուզում է ալնի»։ Չէ, միևնույնն է, ճիշտ առաջնորդները պետք է ծում կրեն, ծռեն Աստծո առաջ ու սկսեն լացով, ծոմով, աղոթքով այդ նման մարդկանց համար բարեխոսել, որպեսզի նրանք գան, փոխվեն, բացվի այդ լսելիքը, այդ հակառակությունը, չգիտեմ, ըմբոստությունը, ինչն է պատճառը չլսելու, հեռանա, մանկությունից հասունանան։ Եթե կախարդված են իրանց լսելիքները փակվելը, բացվեն, ճշմարտության հանդեպ բաց լինեն։ Ասում եմ, բայց հանկարծ, եթե իրանք առաջեցին, լսում եք Աստծո խոսքը։ Հանկարծ իրանք առաջեցին, հառաչեցին։ Այդ լավ չի լինի։ Երբեմն, երբեմն ձեր առաջնորդներին հարցրեք, այսօր իմ համար որ աղոթել ես, ի՞նչ աղոթք ես արել, գոհության դե առաջանքի։ Աստծո խոսքն եմ ես կարդում։ Իհարկե, Աստված չի կամ ուրախ չի, կամ Աստծո նպատակը այն չի, որ հառաչանք բարձրանա, այլ գոհություն, ուրախություն։ Պողոսին նայում ես, ասում ես, «Այնքան ուրախ եմ, երբ որ լսում եմ ձեր հավատքի մասին, ես գործերի մասին»։ Ճիշտ այնտեղ չենք ասում, որ ամեն ինչ կատարյալ է, բայց գոհություն, գոհության աղոթքը Աստծուն բարձրանում, շնորհակալության աղոթքը Աստծուն բարձրանում։ Ինչքան լավ է, ինչքան է դուր գալի Աստծուն։ Ամեն։ Ինչքան է դուր գալի։ Հաջորդ տեղը եկեք իրար հետ նայենք։ Եփեսացիների 4-րդ գլուխ 11-րդ խոսքից։ Սա գրված է եկեղեցու 5 պարգևների մասին, արագ-արագ կընթերցեմ։ Եվ նա մի քանիսին տվեց առաքյալներ, մարգարեններ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսին հովիվներ, վարդապետներ, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար։ Գիտեք, եկեղեցում դրած պարգևները, ասում եմ, մեր շինության համար են։ Եկեղեցու շինության համար են։ Ամեն, որ ամեն մեկին իր պաշտոնին, դիրքին, ճանապարհին դնեն, որ ամեն մեկին մանկությունից հասունացնեն, հասուն այր դարձնեն, որ ամեն մեկին, որ գա ամեն մեկը զգանք հավատքի միաբանությանը, որ ամեն մեկը տեսնենք նույն Քրիստոսին, մի Քրիստոսի, մեկ Աստծու, ոչ թե որ ասենք, ես իմ Աստվածս, իմ հավատքս, դե թե դու քո Աստվածը, քո հավատքը, ես իմ Աստվածը, իմ հավատքը, այն մեկը իր Աստվածը, այս ինչքան Աստվածներ կան։ Ու ինչքան աստվածներ կան, այդքան էլ հավատքներ կան, այդքան էլ ուղություններ կան, այդքան էլ, չէ, պատկերացումներ կան, մտածելակերպ կա, որոշումներ կա, ու տեսնում ես, բոլորս տարբեր ուղությունների վրա ենք, բայց Աստծո խոսքը ասում է, եթե դուք ընդունեք այս պարգևը, այն ծառայությունը, այս պարգևների, նրանք բոլորին բերում են մեկ Աստծու, բերում են մեկ հավատքի, մեկ հավատքի, բերում են Քրիստոսին ու բոլորը սկսում ենք նմանվել Քրիստոսին։ Հետևաբար են մարդիկ, ովքեր որ ասում են, իմ Աստվածը, իմ հավատքը, ես իմ Աստվածը, իմ հավատքը, հասկանում ես, որ նրանցը, ուղղակի նրանց առաջնորդող չկա։ Հիսուս ասեց, իմ ոչխարները, իմ գառները մոլորվում են, որովհետև հովիվ չունեն։ Իսկ եթե ունեն, առաջնորդող եթե ունեն, ուրեմն գնացողներ չկան։ Հիսուս ասեց, ես եմ բարի հովիվը, հետո ասեց, իմ գառները լսում են իմ ձայնը։ Այսինքն մեզ տրված է այդ ունակությունը, մեզ տրված է Հիսուսին լսելը, մեզ տրված է, մենք ունենք, հասկանում եք, մենք ունենք լսելու կարողություն։ Ինչն է այսօր ինձ ու քեզ միգուցե փակել մեր լսողությունը, սիրելիս։ Ինչն է, ես ուզում եմ այսօր այս հարցին ես էլ դու էլ պատասխանենք։ Ինչն է, որ ես չեմ կարողանում լսել իրան։ Ինչն է, որ մի բան, երբ որ ես լսում եմ,
չեմ լսում։ Եկեք անկեղծ լինենք, որտեվ գիտես ինչ, դա ինձ է տանելու կործանելու, ոչ թե խոսացողին, դա ինձ է տանելու մոլորության մեջ գցելու։ Ու իմ ականջներին, քանի որ իմ ականջները կարիք ունեն լսելու, ես սկսեմ ուրիշ շրթունքների խոսքեր լսել, ես սկսեմ ուրիշ աղբյուրներից լսել, չմտածեք, որ դե որ չեմ լսում, չեմ լսում, այնքան խոսացողներ կան այսօր, այնքան իրավիճակներ են խոսում, մտքեր են խոսում, մարդիկ են խոսում, երևույթներն են խոսում, բայց Հիսուս ասաց, իմ գառները, իմ ոչխարները, իմ ձայնը լսել գիտեն։ Ես նրանց ստեղծել եմ ինձ լսելու համար, ես ուզում եմ, որ նրանք ինձ լսեն, ոչ թե ամեն մեկի։ Սա ավտոմատ չի, սիրելիներս, ավտոմատ չի այդ միացած, մենք ենք որոշում կայացնում, մենք պետք այդ նրբությունը հասկանանք, ինչ ա ուզում Տերը այսօր իմ կյանքի մեջ ասի, անի։ Որպիսի, ասում եմ, որպիսի այլևս երեխա չլինենք երերված, տատանված վարդապետության ամեն քամուց մարդկանց խաբեությունով, նայեք, մոլորեցնելով, որ մոլորեցնում են խաբեության խորամանկությունով։ Այսինքն կա խորամանկություն, որ գալիս է խաբելու, ու եթե մենք ականջ չտանք լսելու, եթե մենք ականջ չտանք ընդունելու, հեշտ է մենք խաբենք, մենք մանուկ կմնանք, երեխա։ Ու որ այնքան հեշտ է խաբելը, քամին այս կողմից փչեց, այն կողմ կգնա, այն կողմից փչեց, այս կողմ կգնա, չէ՞, մի օր նայում ես, տրամադրությունը լավ է, ամեն ինչ լավ է, ուրեմն Աստված իր կողմից է, տրամադրությունը լավ չի, Աստված իր կողմից չի, նման բան կարելի է, ու ինքը նման պատկերացում ունի Աստծո մասին։ Կարելի է նման, շատ օրինակներ ես կարամ բերեմ, ուղղակի չեմ ուզում, դրա համար խնդրում եմ, եկեք այս խոսքերը ինչ-որ կարդում ենք, ուշադրություն դարձնենք, ամեն, ևս մեկ տեղ, երկրորդ Տիմոթեոս, այն ինչից, որ պետք է մենք այսօր զգուշանանք, երկրորդ Տիմոթեոս, չորրորդ գլուխ, կարդամ առաջի խոսքից, արդ այս վկայություն եմ դնում Աստծո և Տեր Հիսուս Քրիստոսի առաջին, որ դատելու է կենդանիներին և մեռելներին և իր հայտնությունում ու թագավորությունում։ Խոսքը քարոզիր, նամակ ուղղված է Տիմոթեոսին, վրա հասիր, թե ժամանակին լինի, թե ժամանակից դուրս, հանդիմանիր, սաստիր, հորդորիր ամեն երկայնամտությունով ու վարդապետությունով, ամենակարևորը։ Ու եթե մեկի մոտ հարց էր բարձրացել, հիմա ինչ իմ առաջնորդը, ինչ ասի, ես պետք է ընդունեմ Աստծուց եկած, չէ, չէ, դրա համար ասում, վարդապետությունով, այն ինչ, որ Աստծո խոսքից է, այն ինչ, որ Աստծո խոսքի հիմքում է անգած, ամեն, կարելի է նվագեք։ Դրա համար, այո, առաջնորդների վրա պատասխանատվություն կա, որ իրանց կամքը չթելադրեն, բայց եթե քեզ պարզ ասում են, սա Աստծո խոսքն է, սա ճիշտ որոշումն է, սա սխալ որոշումն է, Աստծո խոսքը ինչ է ասում սրա վերաբերյալ, դրա համար եմ ասում, գրեք ձեր հարցերը, սիրելիներս, եկեղեցում պետք է հարցերի պատասխան լինի, ամեն, որտեղ մենք չպետք է գնանք ուրիշ շրթունքների մոտ պատասխան լսելու, մենք չպետք է գնանք ուրիշ աղբյուրներից խմվելու, սնվելու ու մի օր էլ գանք, նայում ես, ինչ-որ մեկին նման է, նմանացնում ես, բայց լրիվ փոխվել արդեն, պրիչոսկեն ուրիշը, դեմքի արտահայտությունը ուրիշը, ներկայա, ներկա չի, չգիտես, մեկ համաձայն է, մեկ համաձայն չի, հետո ասում ես, ի՞նչ է եղել, սիրելիս, ի՞նչ է պատահել, հեչ, ուրիշ աղբյուրներից ասանվել, դե ես ինչ իմանամ, փրկված ենք, փրկված չենք, ես ինչ իմանամ, Աստված կա, չկա, պատկերացնում եք, այնքան տարօրինակ բաներ կարանգան, ես մարդիկ եմ տեսել, Սուրբ Հոգով մկրտված, ապաշխարած, մկրտված, ծառայող, հետո այնքան տարօրինակ բաների մեջ, չէ, ես իմացա, ասում եմ, էդի սուտ էր,
Suter, ինչ սուրբոքի, ինձ իներ շնչել էին, ես սխալ, ասպես լսի, դու ծառայել ես Աստծուն, դու ինքդ ես սովորացրել, դու ինքդ գերմնական ձևով մկրտվել ես, լեզուներ ես աղոթել, վկայություն ես ունեցել, ու գիտեք ինչ ասում, չէ, չէ, ասում է, դի սուտ է, ես, ինչքան տարօրինակ է, չէ, ու գնա մտնի սխալ վարդապետությունների մեջ, անգամ, ես վերջերս մի պատմություն լսեցի, որ նման մեկը ասել էր, ես ճիշտ ասած մեծ հարցական ունեմ, արդյոք կա Աստված, թե չէ։ Գիտեք ով, ով որ ծառայել է Աստծուն։ Բայց գիտես ինչն է եղել պատճառը։ Մի փոքր գիտեմ իր կյանքի պատմությունը։ Որտով երբ որ մի հատ մի բանով լցվավ իր սիրտը, երբ որ ինքը մի մեղքի գայթակղություն ունեցավ, երբ որ իրան խրատեցին կամ իրան ասեցին, գիտես, սա ճիշտ չի, սա պետք չի, ինքը չլսեց, որտեղ իր մեջ, ինքը չուզեցավ հակառակ վերել. Խրատողներին մի կողմ շպրտեց, ասողները իր համար թշնամի դարան, մեկուսացավ եկեղեցուց, կտրվեց, գնաց ուրիշ իր ուզածի հետևով, իր ցանկություններով լցվեց իր սիրտը, ու գնաց, ու գնաց, ու գնաց, ու հլը գնում է, ու հիմա մարդիկ կան, որ ուզում են իր համար աշխատեն, խոսան, դուրս հանեն. Ինքը հորինում է, նոր աստվածապաշտություններ, նոր սկզբունքներ, հա ինչ, հինուխտում երկու կին ունեին, հիմա չենք կարա ունենանք, հինուխտում վեցն է ունեին, այսինքն կարող է վաղը մի ուրիշին էլ ցանկանա, կարող է մյուս օրը այն մյուսին էլ ցանկանա, չէ, բա ինչ, ես չեմ կարա, սարսափելի է, հեշտ է ուրիշի մասին պատմելը, սիրելներս, իրականում հեշտ է, բայց եկեք մեզանից խոսենք, նայեք ինչ ասում, որովհետև երրորդ խոսքը, ժամանակ կգա, ես ուզում եմ հարց տամ, մի գուցե արդեն այդ ժամանակը ինչ-որ մեկիս կյանքի մեջ եկել է, որ ողջամիտ վարդապետությունը չեն ընդունի, չեն համբերի, չեն համաձայնվի, այլ իրենց հատուկ ցանկությունների համեմատ, նայեք, հատուկ ցանկությունների համեմատ, վարդապետներ կդիզեն իրենց վրա, իրենց լսելիքների մարմաջելու պես, կուզենան փնտրեն, գտնեն, այն ինչ որ իրանց է դուրեկան, ես ոնց որ իմ օգտին չես խոսում, հա, ես դու դե աղ, դուք նախանձում եք, չեք ուզում ես իմ ուզածին հասնեմ, ես մեկին գիտեմ, որ ինձ միշտ լավն է խոսած է, միշտ ժպիտով էր ինձ նայում, ու սենց էր անում, արի ես հիմա քեզ կմարգարյանամ, լստի, արի, արի կնենց կմարգարյանամ, գիտես Աստված քո համար ինչեր ունի, արի հանկեղծ լիր, ասա իմ ուզածն է, թողեք ես գնամ իմ ուզածի հետևից, չէ, պետք ատեղ լսելիքներ ասմա, իրա լսելիքի, իրա սրտի հատուկ ցանկությունների համեմատ ինքը մարդ է գալիս, ինքը ուսմունք է հորինում, ինքը շուրթեր է գտնում, ինքը աղբյուր է գտնում, հետո որպեսի հանկարծ դու մի բան խոսաս, ինքը ասի սա է գրված է, սա է, այն մարդը իմ համար մարգարյացավ, սիրելներես, մի բան ասեմ, այսքան ես կարդացի, չէ, ձեր վերակացուները, ձեր առաջնորդերը ճանաչեք, ես դեմ չեմ ոչ մի պարգևի, բոլոր պարգևներ Աստված դրելա մարմնի շինության համար, համաշխարային եկեղեցու, բայց կա տեղական եկեղեցի, ու ես չեմ ընդունի տեղական եկեղեցում չկա լավ գոնե մի կես բերան, որ ինձ ու քեզ առաջնորդի, բայց ուրիշ եկեղեցիներում լրիվ բերան են քեզ առաջնորդելու համար, ճիշտ է, ես դեմ չեմ, օրհնում եմ բոլորին, ճիշտ հասկացեք, ես մարդու դեմ չեմ, ես մեր պատկերացումների մանկական, մանկամիտ մտածելակերպի հոգևոր մասին եմ, որ մեր ականջները միշտ վազում են ինչ-որ ուրիշ տեղ լսելու,
Mi-at că Markarian a ghehbaire sim hamar. Mi-at curgean, mi-at. Mi-at. Gitem, ies, enore inzi mega ases, vor du lav lav banere sa se irache, anchimeciu catar. Mi-at elim hamar cases. Băi, beranere vor cohamare in bațfat. În ce ce să lăsăm? Băi, ce hoviv, John, marcarea ți-l la ciște ase. Iscriete vara asta, fați tulta. O et berane ce s-a halban ase. Nu m-am banci caroh, linel. Șatel caroh. Șatel caroh. În ce s-a anelu? În ce s-a anelu? Ca nu m-am ban. Ca, da boloris vreila. Meng pahnu meng tanit. Gnu meng harivani tun. Hrat în tunelu. Meng pahnu meng. Porțelov meruzață lăsăm. Stăr inzas men honarvi. Inz stăr as men hopartuțiun în toc. Vorbim stăr chești ce anaciu men. Iscândea ce în ce anaciu. Uieten de rel chez. Ինչ որ մի բան ասեն, որ քեզ պետք է ուղվել, դու Իրան էլ այդ ցուցակից կհանես. Ինչու համար? Իհարկե, ես մեր եկեղեցուն չի վերաբերվում. Որտեվ այդ տվյալ մարդը որոշել է իր սրտի մեջ իր ուզածին մի տեղ մի հաստատություն գտնի. Հետո սկսի սեփական ուժերով իրականացնել. Մի օր ինձ միքին Vor ce mira țarraițiuner scxel, ira ce ghidem ciugner scxel, incer scxel, incer scxel. Handi pe țink, ies o gachi, va cu ce itesel, bare veți, harțreți, vor pisuțiune. U, în tamene, voci mi ban. E mai inci. Incna harț, dar lor, vet harță, ira nu tumă. Incuzuma apațuții. Ինձ ինձ ոչ մի բան պետք չի ապացուցել, եթե պետք է թող ինքը իրան ապացուցի, ես ինձ ապացուցեմ. Ասում եմ, տեսեք, այնքան օրնված եմ, ֆինանսներ ենք է ձեռը. Հա մի ինչ ուզում եք ասեք, եսի աստծուս չի, ասում ես քեզ բան էլ չէի ասել, ընդհանրապես. Ասում եմ, ուզում եք ասեք, եսի աստծուս չի, հա դու ես արդեն ասում, որ դա աստծուս չի. Որտեվ դու լավ գիտես, որ ֆինանսներով չի չափվում քո օրնությունը. Ես կան ֆինանս կամ մոտս, ինչ աստված հետս, չի? Այսինքն ես ճիշտ ճանապարի վրա չեմ, ես գործ ունեմ, ես չեմ ասի, դու արդեն լավ գիտես քո սրտի եղածը. Որտև ինքը իր ականջները փախցրեց խրատողներից, իր ականջները տվեց մի տեղ, Որտեղ որ իրան շոյեցին իր ականջները։ Ինչև է։ Բայց դու արթունկած ամեն բանի մեջ կներեք եւ իրենց չորրորդ խոսքը, իրենց լսելիքը ճշմարտությունից հետ կդարձնեն։ Այս սա է պատճառը։ Եվ առասպելների ետևից կմոլորեն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ինչ եմ ուզում ասեմ, սիրելներ, շատ կարելի է խոսալ, անվերջ կարելի է խոսալ սրա մասին։ Եկեք խնդրում եմ այն աշխատողները, որ աշխատում են այդ պարտեզի վրա, որ դու ես, որ քո կյանքն ես։ Մի ցանկապատով պատի, հա, խնդրում եմ։ Նրանք գիշերվա գողեր չեն, որ գան ցանկապատի վրայով թռնեն, մտնեն ու իրանց ուզածը անեն։ Իրան կարան անեն, եթե դու թույլ տաս, դուրը բացես, ցանկապատը ցանկապատիր թշնամիների համար, օտարների համար, բայց քո մեջ աշխատողների, քո մեջ, փոփոխություն, քո կյանքի մեջ փոփոխություն բերողների համար, որոնց որ Աստված ա դրել, դուրը բաց պահի։ Բայց զարմանալի է, մարդիկ կան ցանկապատը պատել են, երկաթե դարպասը, Փակել են, հերիք չի փշալարել, քաշել են, որ չմոտենան։ Գիտեք,
Այսինքն, ինչի մասին է, որ դու ոնց ուզում ես խոսես, աշխատես, ինչ որ կոնտակտ ստեղծես, իրանք փակ են։ Կան չէ, տներ, պարիսպներ, 5 մետրանոց պարիսպներով, մենակ են մռայլ տեսախցիկներն են սենց քեզ հետևում, մռայլ տեսախ, խի մռայլ, որովհետև արգելված է։ Արգելված է, դու ներսը տեսնես։ Սիրելիս, մենք ընդհանրապես Աստված ոչ մեկի կյանքի մեջ բռնի ուժով չի կարա ներգործի, եթե թույլ չտաս։ Հիսուս ասեց, եթե չբացես, եթե թույլ չտանք, ոչ մի գործ չի կարա մեր կյանք։ Դրա համար խնդրում եմ, քանդեք այդ փշալարերը, եթե այսօր կա այդ փշալարերը, քանդեք այդ պարիսպները։ Բայց որտեղ որ պետք է լիներ փշալարեր, պատեր, ամուր, առակած գիրքը ասում է, մտա, մեկ ասում է, տեսա մի այգի, պատերը փուլ եկած, անմշակ, տրորած, որը որ պետք է ծաղկաստան լիներ, որը որ պետք է լավ բույսեր տար, ու հասկացա, որ պատճառը ծուլությունն էր, հասկացա անգործությունն էր պատճառը, չկարդամ այդ տեղը, որովհետև չուզեցին լսեն, մի երիտասարդ կար, առակած գրքի մեջ, կարծեմ 5-րդ գլուխն է, եթե չեմ սխալվում, գիտեք ինչ է ասում, ասում է չլսեցի իմ ուսուցիչների ձայնը և ականջ չդրի ինձ դաստիարակողներին, ու եթե կարդաս այդ գլուխը ինքը խոսում է ինչ վտանգների մեջ էր, ու ստեղ հիմնականում անառակության մյուս պատմություններն է, բայց ինչ կապ ունի, ուր կընկներ, որովհետև ասում է, բայց խի, արդեն ինքը փոշմանել էր, բայց մեկը կա վերադարձ, հիմա էլ կա ելք, եթե սկսես լսել, Աստված դուրս կհանի, ինչի են, որ կա, չես ինձ են անում, այի, ինչի ես չլսեցի, ու քիչ էր մնում ես լիներ, քիչ էր մնում լավը, որ գոնելի կեսից խելքի եկավ։ Հին ուխտի մեջ մի պատմություն կար, մի հետաքրքիր սովորույթ կար, և որ թողության տարին, Հոբելյան տարին, ավելի շուտ 7-րդ տարին, երբ որ ծառային ազատ էին թողում, ասում էր, եթե են ծառան, որ չի ուզում գնա, ասում է, թող գնա իրա տիրոջ ասի, ես քեզ սիրում եմ, ես ուզում եմ կոմոտ մնամ, ինձ մի արձակի, այսինքն ես հնազանդվում եմ քեզ, ես ինձ նվիրում եմ քեզ, ասում է, թող տերը տաներ դրան դատավորների մոտ, ելից թղթի մեջ է գրած, գրքի մեջ, ու տաներ, ու ինձի հետաքրքիր է, ինչի, ասում է, թող տանեին, այդ ժամանակ վկաներով ականջը դրանը կպցնեին դրան մոտ, կամ դրադիկի մոտ, ու այդ գործիքով հերույն էր, ծակեին իր ականջը, ում ականջը, որ ծակված լիներ, կիմանային, որ ինքը իրան նվիրել է իր տիրոջը, ասում ես, ինչի դրան մոտ, ինչի ականջը, որտև մեր ականջներն են մեր ներս դռները թողող, ու մյուս ձևով էլ ես իմ ականջը բերում եմ, Հիսուս ասեց, ես եմ դուրը, ես բերում եմ իմ ականջը ու նվիրում եմ իմ տիրոջը, Տեր իմ ականջը քոնն է, ես իմ ականջը խոնարեցնում եմ, հնազանդեցնում եմ, ես ծառա եմ մնում, դու ինձ ասել ես ազատ ես, մենք այսօր ազատ ենք, ամեն ինչի, անգամ մեղ գործելու մեջ էլ ենք ազատ, գիտեք, որ Հիսուսը մեզ չի բռնանում, բայց մենք որոշեցինք հավիտյան իրան ծառա լինենք, չնայած որ որդիներ ենք, ու մենք որոշեցինք, որ իմ ականջը ես այսօր ծակում եմ քո խոսքերի համար, ոչ թե ուրիշի խոսքերի համար, ամեն, շատ տեղեր կա, առաջի թագավորած 15-րդ գլխում, Սամուելը ասաց, մի թե տիրոջ համար, ողջակեզները զոհերը ավելի հաճելի են, քանց թե տիրոջ ձայնը լսելը։ Ուզում եմ արագ մի քանի օրինակներ բերեմ, մի քանի մարդկանց, թողա մեր փառաբանության թիմը, օրինակներ լսելու և չլսելու,
Օրինակ Սավուղին Սամուելը ասեց. Կսպասես, մինչև կգամ զոհ կանեմ, չէ? Պատկերացնում եք, ու գիտեք այդ պատմությունը չսպասեց, Սամուելը ինքը իրա վրա վերցրեց այդ պատասխանատվությունը, գնաց զոհ արեց։ Ու փորձելով իրան արդարացնելով, վդը շուտ գա իր էլի։ Բայց պարզ ասված էր, չէ՞։ Մենք շատ ժամանակ մեզ արդարացնելու համար ինչ ենք անում։ Ախր, մի քիչ ուրիշ ձևի ասեիր էլի, ո՞նց ասեի, որ էլ ասելը ո՞նց ալնում։ Ահա, մենք մի հատ ասելու ձև ունենք, քրիստոնյաներս, լսելու ձև ունենք։ Եթե հանկարծ մեկը կանգնի ու ասի, խնդրում եմ, հլը մի հատ ոգևոր, մի հատ սենց երաշտություն հանեք, դո-դո-դո-դո-դո, ու մեկը կանգնի խորհրդավոր հայացքով, մի հատ սենց ցնցվի, ու ասի, այսպես է ասում Աստված, այն ժամանակ բոլորից ակաժները հոպ կբացվեն, մենք սովորենք դրան, չէ, հիմա, անենք տպավորիչ ազդեմքով վրա, կատակ եմ անում, բայց մենք սովորենք դրան, սիրելներս եկեք ընդունենք, որ մենք դրան ենք սովոր, ես չեմ ասում, որ դա չի կարող լինել իրական, բայց մեր ակաժները բաց են մենակ նման, ու հիմա պատկերացնում եք Սավուղը գար ու Սամուելն ասեր, լսի, բա որ այդ քո ասած Աստծուց էր, ինչի մի ասես լուրջ չասեցիր, ով էր քեզ ասողը, Սավուղ, ով էր քեզ ասողը, մի գուցե այսօր քո Սամուելները քո համար դարել են ընկերներ ու արդեն զրոյա իրան շուրթերի ասածը քո համար, հա, հիմա վատ են արել, որ քեզ հարազատի պես, մտերիմի պես են եղել։ Ես մտացում եմ նման ձևով, չէ, պետք ալինենք մեր փոխհարաբերությունները։ Բայց երբեք Սամուելի շուրթերը պետք ա չդարնան ինչ-որ անծանոթի շուրթեր։ Նաթանների և այլն, մարգարեների, արդարների շուրթերը չպետք ա դարնան, դրանք ուղակի շուրթեր, դե ասեցելի։ Պարզ գրված է, ու հեր պատկերացնում եք Սավուղը մեղադրել Սամուելին, այ եթե դու ասերիր, այսպես է ասում Աստված, ու միատել են շեփորը փչվեր, ես այդ իմ մեջ տպավորիչ կդառնար, այսինքն մեղքը քոննա, ես հո, ես ինչ իմանայի, որ դու Աստծու, բա ո՞ւմ ծառան էր ինքը, դրա համար ես սկսեցի մի տեղից, որ մենք պետք է ճանաչենք մեր մեջ աշխատողներին ու վերակացուներին։ Գիտեք ինչ եղավ պատմությունը։ Մովսեսին Աստված ինչ ասեց։ Ասեց, բայց լավ, այդ մի բուջուր բանի համար, հա, Մովսեսը չմտավ ավետաց երկիրը։ Ինչ է, որ ասել էր կխոսաս, բայց նա գնաց ու խփեց։ Գիտեք, որտեղ Մովսեսի համար Աստծուն լսել այնքան կարևոր, Մովսեսի ու Աստծո փոխհարաբերությունները այնքան լուրջ էին, Մովսեսը գիտեր, ինչի ես անտեսեցի տիրոջ խոսքը, ինչի ես բաց թողեցի, չէ որ ամեն անգամ, անգամ խորանը կառուցելու ժամանակ ասում են, լսի այն ինչ, որ ասել եմ մանրակրկիտ, ու Մովսեսը արեց մանրակրկիտ, բայց ստեղ, Մովսես, հարց տանք, գնանք երկինք հարց տանք, լսի ինչն էր պատճառը, խնդրում եմ, ասա, որ դու ո՞նց անտեսեցիր այդ խոսքը, չէ որ Աստված քեզ ասել էր գնա ու ասա, մի գուցե հասարակ էր դարի արդեն, մի գուցե արդեն մոռացել էր ում հետ է շփվում Մովսես, մի գուցե արդեն այնքան մտերմությունը Աստծո քեզ բերել էր դրան, որ դու անտեսեիր իրա խոսքերի կարևորությունը, հերթականությունը, շարադրվածքը, ես չգիտեմ, եկեք մենք մտածենք, մենք պատասխանենք, Ղովտին, երբ որ Աստված դուրս էր հանում Սոդոմից ու Գոմորից, չէ, երբ որ պետքա կործանվեր, ինչ ասեց, հրեշտակները ինչ ասացին, լերը բարձրացի, ով, հավես չկա դե լերը, դժվարությունը, նեղությունը, կլնի են լավ տեղը, կլնի են
կուչուր տեղը, գիտես, կլնի են կանֆորտը։ Եվ որ Աստված ասում է, ծունգի արի, սկսի ծունգերիդ վրա աղոթել, ոյ, կլնի մեջքի պարկեմ, ուվ կլնի են կրեսլոյի մեջ պարկեմ, ծոմեր վերցրա, ով ա վերջի անգամ, չէ, սխալ եմ ձևակերպում հարցս, ով ա մոռացել, կամ ով ա հիշում ծոմը ինչ անդհանրապես, Աստծո ուզած ծոմը։ Ու հետո տեսնում ենք, գնաց հովտը հասավ այդ քաղաքը, այդ փոքր տեղը, ու գրված չի ինչն էր պատճառը, ինչի հովտ, հետո տեղ հասավ, բայց սյոտըքի ճիշտ էր էլի են հրեշտակ, ասում էր լերը գնա, ու որոշեց լերը գնա, չէ, ու թվում է, թե լերի, լերան վրա իրան պետք է Աստված օրհներ, բայց էլ Աստված ընդեղ չէր։ Ինչքան ենք մենք խոսքեր ուշացրել, ինչքան ենք մենք խոսքեր զանց արել, ինչքան ենք մենք չընդունելու պատճառով, որ լերը պետք է բարձրանայինք, անկողին ենք մտել։ Մեր հաճույքների հետևից են գնացել, բայց լերը պետք է բարձրանայինք, ու լերի վրա այնտեղ մեկը կար, որ բան ուներ քեզ ասելու, լուրջ բան, որ կյանքդ կփոխեր 180 աստիճանով, լուրջ բան, որ դու պետք է այդ ժամանակ լսեիր, ու այսօր ընկել ես, խնդրում եմ, սիրելիս, ճիշտ հասկացի, ես այնքան եմ զգում, որ մարդիկ կան, որ բաց են թողել իրան ժամանակը, որ պետք է լսեին այդ լերի ժամանակ, ու այսօր գիտես, ինչ կարգավիճակի մեջ են, այ հիմա սիրտս ցավում, հանկեղծ եմ ասում, ու իրանք սենց ման են գալիս, ու չգիտեն ուրտեղ լսեն, իրանք որտև բաց են թողել, ու հիմա ով ինչ խոսա, իրանք ընդեղ իրանց հույսն են ման գալի, բա ինչ հիմա էլ չեմ կարա լսեմ, կարաս լսես, եթե որոշում կայացնես ականջը տաս, եթե ջնջես ամեն բան ու սկսես զրոյից, ավելի լավա, զրոյից սկսես, քանստե ինչ-որ մի տեղ, որտեղ, որ գնացել ես, դու հետ չգիտես որտեղ, ունդեղ գնում ես ու պտտվում ես, 40 տարի անապատի մեջ, աշակերտներին Հիսուսը ինչ ասաց, եկեք անցնենք մյուս ափը, չէ, աշակերտները եկան ասեցին, մենք խորտակվում ենք, հասկանում եք լսելու արվեստը որտեղա, Հիսուսն ասում է, անցնենք մյուս ափը, աշակերտները ասում է, մեռնում ենք, հեչ պետք չի, ու մտածում ենք, Հիսուսը հիմա պետք բռնի հերթով ամեն մեկի դոշեր ու թապտա, ասի լսի, չես հասկանում, ես քեզ ինչ ասեցի, հենա չեն հասկանում, ես ասել եմ, անցնում ենք մյուս ափը, բայց մեռնում ենք, լսի, անցնում ենք մյուս ափը, մեզ էլ չէ, որ Աստված մի բան ասում, դիրջան, չէ, ես չեմ կարա, ինքան խոնար տեսք ենք ընդունում, չէ, յո, ես բեմերը չեմ սիրում, ես ես իշները չեմ, ես իչ իմ մոտ չի, Մովսեսն էլ էր ասում, ես կլնի ուրիշի, հետո էլ ուրիշինին նախանձում ենք, որտև դու ասեցիր, կլնի ուրիշի, իսկ եթե Աստված քեզ էր ասել, ուրեմն դու կարող էիր, Աստված պատահական չէր ասել, հինգը չէր հաշվում, մեկին ընտրում, Աստված հենց քեզ էր ընտրել, քեզ էր ասել, ու այն ինչ որ քեզ ասել էր, նա գիտեր, որ դա կլինի, ուղղակի ես չլսեցի, ամեն, լավ, շատ կարելի է, սիրելներս, շատ կարելի է օրինակներ բերել, մենք սեղանին պետք է մոտենանք, մենք պետք է ընդունենք տիրոջ մարմինը, արյունը, մենք պետք է մոտենանք տիրոջը, բայց ինչ ականջով,
Ինչ որոշումով։ Հիմա կբաժանեն, ու թող մեր ծառայողները, խնդրում եմ, հիմա բաժանեք այս հացը գինին, բաժանեք, թող ամեն մեկը վերցնեն, բայց խնդրում եմ, հասկանում ես, 26-26, Մատթեոս, ասում է, հացը վերցրեց, գոհացավ, կտրեց, տվեց աշակերտներին, սա իմ մարմինն է ձեր համար կոտրված, բաժակը վերցրեց, օրհնեց, տվեց աշակերտներին, խմեք, սա այն արյունն է, որ թափվում է, նոր ուխտի արյունը ձեզ համար։ Հիսուսը իրան նվիրեց մեզ։ Լսեք, բայց մյուս կողմը ուխտի, մյուս կողմը մեր հնազանդությունն է Հիսուսին։ Լսելով, սիրելիներս, այսօր դու կլսես, չես լսի, դու ես որոշում, բայց ես քեզ խորհուրդ եմ տալի, եկեք բոլորս լսենք, եթե մենք ընդունում ենք Քրիստոսին, ինչն ենք մենք ընդունում Քրիստոսի, ուղղակի անուն տալը, ինչն ենք մենք ընդունում Քրիստոսի հետ մեկ լինելու, իրան լսելով ենք մենք մոտենում իրան, իրան հնազանդվելով ենք մենք մեկ լինում իրան, այլապես այս ամեն ինչ, որ մենք հիմա կընդունենք, կլինի դատարկ բան, եթե մենք չլսենք իրան, իրա ծառաներին, այո, ես կշեշտադրեմ, իրա ծառաներին, այն մարդկանց, որ դրված են եկեղեցում, իմ ու քո մեջ աշխատելու, իմ ու, և քեզ համար, իմ և քեզ համար աշխատելու, ամեն, խնդրում եմ, եկ այդ ոտքի կանգնենք. Եթե ապաշխարելու բաներ ունես, ապաշխարիր, խոստովանելու բաներ ունես, խոստովանիր, որոշում կայացրա, սրանից հետո լսելու, մեր ականջները բերենք ու թող ծակեն վկաների առաջ։ Տեր, մենք խոնարհվում ենք քո առաջ։ Այո, մենք ապաշխարում ենք, որտև գիտակցում ենք բաներ կա, Տեր, որ դու խոսացել ես, մենք ուշադրություն չենք դարձրել, որ դու ուզեցել ես մեզ առաջնորդես մեր ճանապարհների մեջ, այն ճանապարհների, որ Տեր մեզ համար էին, բայց մենք մեզ իմաստունների տեղ ենք դրել ու փորձել ենք մենք մեր ճանապարհները գտնենք, չհասկանալով, որ Տեր քո խոսքն է կյանք տվողը, քո խոսքն է կենթանություն բերողը, քո խոսքի մեջը միայն ապահովությունը, եւ անկախ նրանից մենք ինչեր ենք տեսնում, ինչեր ենք զգում, դա չի ճշմարտություն, այլ ճշմարտությունը Տեր քո առաջնորդության մեջ է։ Այսօր մենք աղոթք ենք բարձրացնում մեզ համար, մեկս մյուսիս համար, այն մարդկանց համար, ովքեր որ փակել են իրենց ականջները քեզ լսելու համար, ովքեր որ Տեր խլացել են արդեն այսօր հոգևոր աշխարհում, եւ նրանց ուսուցիչները դարել են սխալ ուսուցիչներ, այն մարդկանց համար, ովքեր որ իրենց ցանկություններով հրապուրված գնացել եւ իրենց համար սուտ մխիթարություններ ու համոզմունքներ ուսուցիչներ են վաստակել, գտել, մենք աղոտք ենք բարձրացնում այս բոլորի համար, Տեր, որ դու ներես, որ քո թափված արյան շնորհիվ Տեր մաքրես նորից ու մեր ականջները Տեր իմ Աստված բաց լինեն, որ այն սաղավարտը մեր գլխից երբեք չվերցվի, որ մեր մտքերը պաշտպանված լինեն քո խոսքի մեջ, քեզանով, թող քո օծությունը Տեր իմ Աստված քո եկեղեցու մեջ լինի, քո ճշմարտության խոսքը քո տան մեջ լինի, բոլորի ականջներին հասանելի լինի։ Այո, մենք աղոթում ենք այն մարդկանց համար, ովքեր որ Տեր դրված են պարգևներ, վերակացուներ, առաջնորդներ, քո խոսքն ասում է պատվեք նրանց սերով, եթե նեղացրել ենք, եթե անտեսել ենք, Տեր, մենք ապաշխարում ենք քո առաջ ու խնդրում ենք, Տեր, էլ ավելի օծի այդ շուրթերը, այլ ավելի օծի, Տեր իմ Աստված, նրանց սրտերը, որ իրենց կյանքերը նվիրեն, Տեր իմ Աստված, եկեղեցու շինության, քո մարմնի հասունության համար, որ նրանց կյանքերը ավելի նվիրված լինեն, Տեր իմ Աստված, որպեսզի նրանք հաշիվ տալու ծուրախությամբ հաշիվ տան, որպեսզի նրանք, Տեր իմ Աստված, ոչ թե վարձկաններ լինեն, այլ իրականում կյանքեր նվիրված մարդիկ, Հիսուսի անունով, մենք օրհնում ենք քո ժողովուրդը, օրհնում ենք քո եկեղեցին, օրհնում ենք քո կենդանի խոսքը, Տեր,
Շնորհակալ ենք քո Հայրյան համար, քո մարմնի համար, շնորհակալ ենք այդ նվիրվան համար, որ քո անձը դրեցիր մեզ համար, ու հետևաբար Տեր, այն ինչ որ կբխի քո սրտից, այն ինչ որ կբխի քո շուրթերից, քո ճշմարտության խոսքից, դա մեր օգտի համար է Տեր. Այսօր մենք ընդունելով այս հացը, այս գինին, մենք էլ Տեր ընդունում ենք ու որոշում ենք կայացնում մեզ քեզ նվիրելու, նորից թարմացնելու այդ ուխտը, դավանելու քեզ Հիսուս մեր կյանքերի Տեր և Փրկիչ. Մենք ընդունում ենք Տեր ու հասկանում ենք, որ միայն քո մոտ է բարիքը և դու ունես հավիտենական խորհուրդներ և ճանապարհներ յուրաքանչյուրիս համար. Սուրբ Հոգի, մեր ուսուցիչ, մեր առաջնորդ, մեր օգնական, մեր պաշտպան, մենք նորից հանձնվում ենք քեզ, առաջնորդիր մեզ ճշմարիտ ճանապարհների մեջ, բացիր մեր ականջները Տեր ու մեր հոգու աչքերը, որ լսնենք, տեսնենք ու հավատանք, որ լցվենք, պտուղ բերենք ու քեզ փառավորենք մեր կյանքի բոլոր օրերի մեջ, ու թող քեզ լինի փառք, պատիվ ու մեծարանք, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։